Ադրբեջանը նորից սրում է իրավիճակը, հայտարարելով լայնածավալ զորավարժությունների մասին, որում ընդգրկված է ադրբեջանական բանակի գրեթե ողջ ներուժը, այսօր հայտարարեց Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը։ 60,000 ուրեմն զորք եւ տանկեր, հրթիռներ եւ այլն։ Այսինքն դա խախտում է նաեւ Վենայի փաստաթղթի, որին համաձայն պետք է իրենք 42 օր առաջ տեղակ պահեին, եթե միայն 99,000-ի է հասնում արդեն զորքերի մասնակցություն, բայց խոսում են 60,000-ի եւ ոչ միայն տեղակ չեն պահել, այլ նաեւ Համբուրգից առաջ գնում են այսպիսի քայլի, որը իհարկե սրում է իրավիճակը եւ բացի նրանից, որ նաեւ սասկացել են խախտումները հրադադարի, թե շփման գծում եւ թե ընդհանրապես հակամարտության գոտում։ Համբուրգում դեկտեմբերի 8-ից 9-ը նախատեսված է ԵԱՀԿ նախարարական խորհրդի տարեկան հանդիպումը, որի ընթացքում ըստ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Օրլիքի օրեր առաջ տված հարցազրույցի նախատեսված է նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպում։ Սակայն այսօր Նալբանդյանը նշեց, որ արտգործնախարարների համբուրգյան հանդիպման ձևաչափն առայժմ հստակեցված չէ։ Դեռ որ հստակեցված չէ ֆորմատը հանդիպման, որը կարող է լինել Ղարաբաղի հարցով Համբուրգում։ Նենց որ կտեսնենք ըստ զարգացումների եւ կտեսնենք ինչպես կլինեն առաջարկները երանախագահների կողմից այսպիսի հանդիպումներ կազմակերպելու, բայց մեկ բան վստահ եմ, որ երանախագահների հետ հանդիպումներ լինելու են։ Հրավիրված ասուլիսին Նալբանդյանը հավելեց, որ թեև Ադրբեջանից հնչել է հայտարարություն, թե պատրաստ են մասնակցել նոր հանդիպման, այնուամենայնիվ Բաքվի ասածները հակասություններ են պարունակում։ Մի կողմից ասում է, որ պատրաստ է մասնակցելու հանդիպումներին, բայց մյուս կողմից դուրս է գալիս երանախագահների առաջարկներին դեմ եւ անհիմքի դեմ, որը առաջարկում է որպես Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորում։ Այլապես սոսկ այս հանդիպումներին մասնակցությունը դառնում է իմիտացիա իրենց կողմից, որովհետև դրա ապացույցներից մեկն էլ իրենց մասնակցությունն էր Վիեննայում եւ Սանկտ Պետերբուրգում գաղտնաժողովներին։ Մասնակցեցին, բայց ինչ դա տվեց։ Այդ Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի գաղտնաժողովներից հետո մինչ այսօր իրենք հրաժարվում են իրականացնել պայմանավորվածությունները, որոնք ձեռք էին բերվել Վիեննայում եւ Սանկտ Պետերբուրգում։ Էդվարդ Նալբանդյանի կարծիքով Բաքուն անում է ամեն ինչ, որ Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները կյանքի չկոչվեն, իսկ Հայաստանը ոչ միայն երբևէ չի հրաժարվել հանդիպումներից, այլև միշտ ընդունել է եռանախագահների առաջարկած շրջանակը։ Ոմանք, ովքեր որ կասկածներ ունեին, որ Ադրբեջանը կարող է գնալ իրավիճակի կտրուկ սրման, հստակ ապացույցներ ստացան ապրիլի սկզբին այդ լայնածավալ սանձազերծված Ադրբեջանի կողմից ռազմական գործողությունների արդյունքում եւ այս ապրիլյան ագրեսիայից հետո երանախագահների ջանքերը ուղղված են Հայաստանի հետ միասին, ուղղված են նրան, որպեսզի համապատասխան պայմաններ ստեղծել, որպեսզի հիմնախնդրի կարգավորման գործընթացը առաջ մղվի։ Երեք Ղարաբաղյան հակամարտությանն է անդրադարձել նաև Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդյարովը, մասնավորապես նշելով, թե Հայաստանը Ղարաբաղյան կարգավորման գործընթացում առաջընթացի պատրաստ չէ։ Նա հավելել է մեջբերենք. Սանկտ Պետերբուրգում կայացած հանդիպումից հետո հույս էր ծագել, որ մենք ճիշտ ուղղությամբ ենք աշխատում եւ հնարավոր է որոշակի արդյունքի հասնել։ Ցավոք սրտի Հայաստանը դրան պատրաստ չէ։ Մամեդյարովն ավելացրել է, թե Համբուրգի հանդիպումից առաջ կցանկանար հանդես գալ որևէ լավատեսական հայտարարությամբ, սակայն հայկական կողմը շարունակում է ձգձգել խնդրի լուծումը։